գիշերը մի օր կխելագարվի մեր մտքերից։ Հաբա որովհետև ինչքան խնդիր կա, բարդում ենք իր ուսերին։ Իսկ օրվա մեջ բոլորի մոտ ցույց ենք տալիս, որ մենք ամենաերջանիկն ենք։ Չկա մտածելու և ոչ մի բան։ Ու այնպես համոզի չենք այդ ամենն անում, որ մեկ-մեկ թվում է, թե իրոք այդպես է։ Եվ հենց գալիս է գիշերը, ու հնարավորություն է ստեղծվում մնալ մենակ, նորից վերհիշում ենք ամեն բան։ Խեղճ գիշեր։ Երևի ուրախանում է, երբ լույսը բացվում է ու ինքն էլ գլուխն ազատում է մեզանից ու մեր մտքերից։ Որովհետև չենք քնում, ու թողնում, որ մի քիչ էլ ինքը հանգստանա։ Ասում եմ, գիշերը մի օր կխելագարվի մեր մտքերից։